Արամը հետևում թողնելով պարտադրված ամուսնական հարաբերությունները, իսկ Անուշը խորդ մոր պատճառած վիրավորանքները, որոշեցին Վանաձորից Երևան տեղափոխվել մայրաքաղաքի ավելի լավ կյանքի հույսով, ոչ մեկից կախում չունենալ և միասին լինել։ Հոկտեմբերից ոչ մի վարդ կոմունալների հետ միասին ոչ մի կոպեկ չեմ կարողացել տալ։ Նրանց համատեղ կյանքում ծնված 3 տղաներից 2-ը 5 և 3 տարեկան դեռ չեն խոսում, ինչն անհանգստացնում է ծնողներին, բայց համապատասխան մասնագետների դիմելու հնարավորություն ասում են չունեն։ Երիտասարդ ընտանիքն իրենց միակ բարեկամն է համարում կիսաբաց լուսամուտները, և հենց մեր տաղավարից նրանք պատրաստ են պատմել իրենց կյանքը բոլորին։ Դուք արմատներով Վանաձորից եք։ Այո, ես։ Երբ եք և ինչ որոշմամբ եք տեղափոխվել Երևան։ Տեղափոխվել ենք 2010 թվականի փետրվար ամսին, տարուկես ապրել ենք Վանաձորում, հետո տեղափոխվել Երևան։ Ի վերջո նպատակին հասակ Երևան տեղափոխվել, աշխատանք գտնել, ավելի լավ։ Աշխատանք գտանք, ամուսինս աշխատանք գտա, բայց պայմանները այնքան էլ չէ, որովհետև վարձով ենք ապրել։ Ինչեր հիմա էլ տարբեր տեղեր վարձով ենք ապրել։ Դուք Վանաձորում աշխատել եք։ Ես աշխատել եմ մինչև ամուսնանալս։ Ինչ եք աշխատել։ Տարբեր աշխատանքներ եմ կատարել։ Վերջի աշխատանքս դպրոցում հավաքարար էի աշխատել։ Իսկ ինչու Երևանում չաշխատեցիք ընտանիքի համար։ Ամուսինս չթողեց։ Չթողեց։ Թույլ չտվեց, ասա ես կաշխատեմ, երեխաներիս պահող չունեմ։ Ահա։ Ես ունեմ երեք անչափահաս փոքր երեխա, պահող չունեմ, դրա համար ես հիմա չեմ աշխատում։ Ուղ ամուսինը ինչով է կարողանում վաստակել, ինչ անելով։ Ամուսինս մասնագիտություն չունի, բանվորի աշխատում է որպես բանվոր, կապ չունի թե որտեղ։ Հաճախ եք տունը փոխում։ Արդեն ամուսնանալուց հետո 4 անգամ փոխել։ Երբ անց եք տեղափոխվել այստեղ։ Անցած տարի օգոստոս ամսից։ Հասցնում եք վարձը վճարել։ Ճիշտն ասած, հոկտեմբերից, որ ամուսինս աշխատանք չունեցավ, չկարողացա վարձը վճարել։ Որքան է ամսականը։ Ամսական 30,000 դրամ պլյուս կոմունալները։ Բայ երեկո Արամ։ Բայ երեկո։ Ինչու բոլորից հեռու։ Որովհետև չեմ ուզեցի ապրեմ այդտեղ Երևանում։ Ինա մեր եղբոր ընտանիքները շատ մեծ են, էլի։ Ինձ հարմար չի եղել ապրելու, ես ուզել եմ առանձին ապրեմ։ Հիմա իրանց հետ շփում ունեք ձեր բարեկամների, հարազատների։ Եղնումա գնում եմ Կիրովական, շփվում եմ, եթե չէ, չէ։ Այդ մասին մեզ հետ խոսեց ձեր քույրը Անահիտ, ով բնակվում է այս պահին Ռուսաստանի Դաշնությունում։ Ահա Անահիտը ինչպես մեկնաբանեց, ինչու են բարեկամներն ու հարազատները իրարից հեռանում։ Իրան ես եմ պահել մեծացրել, ես իր համար ավելի շատ եմ էլ ոնցով քաշում։ Ոչ մեկ չունեն օգնող, իրանց էլի ասենք ծնողները չկան։ Երբ որ ծնողները չկան, մի քիչ երեխեքի մեջ շփումը սառնանում է։ Ու ես էլի այդքան, որ ասեմ, շատ շփվում եմ այդ ախպերներից հետ, չէ, ծախել են հայրական տունը։ Արամին հայրական տանից բաժին հասել է, թե ոչ։ Չէ, չէ, չի հասել։ Հնարավորության դեպքում ես որ կարողանում եմ, իրանց օգնում եմ էլի փողով։ Արամի քույրը տիկին Անահիտը ասաց, որ հայրական տունը վաճառել են եղբայրները եւ նույնիսկ մասնաբաժինել Արամին չի հասել։ Ինչու Արամ, դուք ինքներդ չափաբաժին չպահանջեցիք կամ ձեզ չհասավ։ Չէ, ես չեմ ուզել։ Իհարկե ոչ մի բաժին չեմ ուզել։ Ես ուզել եմ իմ ուժերի կամքով աշխատեմ, ապրեմ ընտանիքս։ Արամ, դուք հրաժարվել եք ձեր ծնողների ժառանգությունն ընդունելուց։ Ես ոչ մեկից ոչ մի բան չեմ ուզել։ Չէ, կներեք, կամ պետք է ասեք, հա, հրաժարվել ենք դրա համար։ Հրաժարվել են, ոչ մի բան չեմ ուզել։ Իսկ պատճառը կարող եք ասել։ Պատճառ չի եղել։ Դուք ոնց որ խռոված եք։ Չէ, խռոված չեմ։ Մի թաքցրեք մեզանից, ձեր ներքին խռովքը նկատելի է, Արամ ջան։ Հասկանում եմ, որ դուք առաքինի եք, որ դուք չեք ուզում այստեղ ինչ-որ հարցեր բարձրացնեք, բայց ձեր ներքին խռովքը երևում է։ Պարոն Եգանյան, ինձ թվում է ինքը չի հրաժարվել, իրան նրանց են արել, որ հրաժարվի։ Ես պատմության մանրամասները որոշչապ իմանալով ասեմ, ընդամենը զինծառայության մեջ է եղել Արամը այն ժամանակ, երբ որ երկու եղբայրները վաճառքի են հանել տունը։ Ուղարկեցին թուղթ, որ ուզում ենք վաճառենք։ Դա եղել է իմ հայրական տունը իմ անունով ա եղել։ Իմարիկես ինձ անունով էլի թողե։ Հա, ես համաձայնություն եմ տվել, որ վաճառեն։ Մարդուն նայելով արդեն հասկանալ է, որ շատ հեշտ կարելի է սիրուն ինչ-որ մոտ լեգենդ հնարել, չգիտեմ, աղբերների կողմից այդ թուղթը ստանալ։ Մեր ժամանակների տիպիկ գործողություն է դա, որ շատ-շատ են անում այդպես բաներ։ Վատ վիճակա հա աղբերս, արդ չկա, արքո թուղթը ու այդպես։ Խնդիր չի, օրենս դինել կամայական ակտը, որը գործողություն, որպես այդպեսին գործակցության մեջ է դրվում,
օրենսդիրը նախատեսել է ժամկետ, որի ընթացքում դու կարող ես գիտակցել, որ քեզ խապել կամ մոլորեցրել են։ Այդ ժամկետը այդ ակտի կնքման պայից 1 տարի է։ Այսինքն հնարավորություն ուներ, եթե նա զգում էր, որ իրեն մոլորեցրել են կամ խապելություն է եղել, 1 տարվա ընթացքում գործողություն կատարել։ Կարծում եմ, որ Արամը այն մարդկանց դասին չի պատկանում, ով կարող է եղբոր դեմ դուրս գալ, եւ առհասարակ ողջունում եմ ձեր տեսակը այսօրվա դժվարությունների մեջ, դուք ասում եք ինձ որևէ մեկից բան պետք չի, ես կաշխատեմ, կապրեմ։ Անուշ, ձեր փախուստի պատճառների մասին էլ մենք փորձեցինք տեղեկություններ ճշտել ձեր քույրերից մեկից, Անահիտից, ահա թե Անուշն իրականում ինչից է նեղված եղել։ Մենք երկօթ մայր ենք ունեցել, բայց ինքը մեծ քրոջից հետ լավ չէր։ Իրար քննավորությունները իրար չհամոզվա պատասխանես, թե ինչ իրար չէին հասկան։ Ամեն մի չնչին բանից պատմություն էր դառնում, սոպանի դեր ասիստանը չէր, աշխատանք էր ելնում, իրիկունտում էր գալիս, իր համար ոչ մի բան իրանք չէին ասում։ Ստիպած պետք է աշխատեր դպրոցում, հավաքար էր աշխատում, դե մեր փողը տալիս էր մամային, բայց հետո մաման այդ փողով իր համար ոչ մի բան չէր ասում, որը։ Անուշը որ զանգումա չէ պապան։ Պաստորեն խորտ մայրիկն է եղել պատճառը։ Քանի տարեկան եք եղել, որ եկել ենա։ 7 տարեկան եմ եղել, մամայս կորցրել եմ, մահացելա, ու ինքը շուտ, հայրիկը շուտ ամուսնացել այդ կնոջը։ Որքան շուտ եկավ։ 7 օրվա ընթացքում։ Դավաճան տղամարդու կերպարա, հայ ժողովրդից դավաճանությունների վերջը որտեղ պետք է գա։ Հայրը աղջկան է դավաճանում, չգիտեմ, սիրած կնոջն են դավաճանում, փողի համար եղբորն են դավաճանում։ Ներեցություն եմ խնդրում, բայց մենք նաև զանգեցինք ձեր հայրիկին, պարոն Մարտունին։ Նա ձեր անունը լսելով պարզապես վայր դրեց հեռախոսը։ Թե ես չհիշեմ, չի էլ զանգի, տարին մի անգամ 2 րոպեով կարողա զանգի երեխանից հարցնի, այն էլ ամոթուց։ Հիմա երեխանից երկու փոքրին ինքը չի էլ տեսել, կարողա տեսնի, չճանաչի։ Դավաճան հայրը անցյալում է, թող Անուշի համար այդ հիշողությունները մնան անցյալում։ Անուշ ջան, նայիր առաջ, կողքի հրաշալի ամուսին ունես, իսկ ձեզ անպայման մարդիկ կօգնեն, որովհետև դուք ինքնուրույն որևիցե մեկից կախում չունենալով եւ հույս չդնելով ինչ-որ մեկի վրա փորձում եք ապրել, ոտքի կանգնել, նման մարդկանց միշտ օգնում են, միշտ լավ մարդիկ հայտնվում են այս տեսակ մարդկանց կողքին։ Ես առաջարկում եմ լսել եւս մեկ անգամ քույրերից մեկին, ի դեպ նրանք Զույգեր են, Արևիկն ու Անահիտը։ Անահիտի հետ զրույցը մեր շարունակենք լսել։ Մենք համուսնացավ մաման, չէ թողում էլի շփվենք, թե դրսընտեն մենք իրար, արևը մենք խոսում ենք, բայց թե ոչ, մենք արդեն շփվում ենք, ամառն իրանք եկել էին մեր տուն, կես օրս այդ փաստորը գիտեր, որ իմ նշանին չեր մասնակցում, ասա բարձի քուլը չկար, ասի սենց չեն թողում, որ շփվենք, կես օրս էլ ասավ մենք դու առանց ինտանես, կարասախի, ասաց ինչքան ուզում եք զանգեք իրար, թող իրան կան, դուք գնացեք։ Արամ, առաջին կինը չի ձեր Անուշը։ Չէ, երկրորդ կինսը։ Ո՞վ է եղել առաջինը, ինչ չի հաջողել այնտեղ։ Առաջի կինես ծանոթացել եմ, ապրել ենք իր հետ ժամանակ, հետո երեխա եմ ունեցել Երևանից, տղա երեխա։ Արամ, ճիշտ եմ հասկանում, դուք ժամանակ եք անցկացրել, արդյունքում եղել է հղիություն։ Այդ բախ ջայել եմ եղել եմ 20 տարեկան, 21 տարեկան։ Ո՞նց եք ամուսնացել, հղիացել է, նոր ամուսնացել եք, ստիպված։ Ես ստիպած, ինչ անեմ իմ երեխայի խաթեր։ Ես իմացել եմ, որ ինքը մանկատունում է։ Ո՞նց եք իմացել դա։ Մի հատ բարեկամ ունեն, բայց այդ բարեկամը ստեղ մահացած է, էլի, ես մինչև մահանալը սյանից իմացել եմ, որ դեղա։ Լավ, երեխայի ծնունդից որքան ժամանակ անց եք իմացել, որ մանկատանն է նա։ 3 տարեկան է ինքը այդ վաղը։ Հանդիպել եք երեխային։ Այո, ոչ չէ։ Քանի անգամ։ Մի շաբաթ վրա գնացել ենք իրար հետ, իր մոտ գնացել եմ ամեն ինչով, ասել եմ տղա ջան, մի մտածի, ես քեզ կհանեմ, որպես հետո դիմում եմ գրե, ինձ ասին դուք հայրություն չեք ճանաչի, իր ամոր ազգանունով է, որ մայրը կգա, մեզ կներկայանա, նվազ ձեր երեխային կտանեք։ Դուք ասացի 20-ում ամուսնացել եք, ճիշտ է։ Հա, շատ լավ։ Երեխան ծնվել է ենթադրենք 21-ում։ Եթե ուղակի սովորական գումարում հանենք, երեխան մոտ 17 տարեկան է այսօր։ Եթե դու 17 տարեկան տղա, ում անունը իրավունք չունեմ տալու,
ցանկություն ունես տեսնելու քո կենսաբանական հայրիկին եւ եթե ուզում ես այդ հանդիպումը կազմակերպի, մենք կգանք օգնության 060 50 33 17։ Միայն զանգահարի։ Մինչ հաղորդումը դիտարկում արվեց եւ զրույց, որի ընթացքում պարտադրվեց, որ երեխաների մոտ կան խոսքային խնդիրներ, երկու երեխայի մոտ էլ կա խոսքի ընդհանուր թերզարգացում։ Հաշվի առնելով այդ ամենը, ձեր ցանր սոցիալական պայմանները եւ երեխաների այդ խնդիրները, ուզում եմ ձեզ ասել, որ ձեր կողքին ենք, աջակցում ենք ժեստ հոգեբանական կենտրոնը ձեր կողքին է լինելու եւ անվճար լոգոպեդական ծառայություն է ցուցաբերելու երկու երեխաներին։ Շնորհակալ եմ։ Անչափ շնորհակալ։ Ահա, ես ցանկանում եի Արամին ասել, որ ինքը անձամբ բերի երեխաներին, որովհետեւ իր հետ աշխատելու էլ շատ բան կա։ Միայն այդ դեպքում հնարավոր կլինի հասնել լիարժեք արդյունքի։ Ես ուզում եմ, որ դուք կյանքից չխռովեք երկուսով էլ։ Դուք երիտասարդ եք, կարողanak գտնել, ինչքան է դժվար լինի, կարողanak գտնել այդ ճանապարհները, ամեն դեպս ընտանիքը պահելու համար հնարավոր է հասնել այդ ամենի չի։ Դուք եք ձեր կյանք կազմակերպում։ Ժամանակը բնության սահմանադրությունն է։ Կանստի ժամանակը ես ուրախությամբ այստեղ կլինեմ հակառակը ինձ ապացուցելու համար։ Ուրիշ ոչի բան։ Իմ համար անընդունելի եւ խորը ցավ էր, երբ իմացա, որ դուք ձեր երեխաներին ստիպված քնացնում եք այն ժամանակ, երբ պետք է կերակրեք։ Եվ երեխաները անկողին են մտնում սոված։ Սա մեր ու ձեր մտածելիքն է։ Արամը գուցե եւ կողքից եթերում նայելով իր խոսքերը, ինչ որ մի կերպ, ինչ որ մի բանին ուշադրություն դարձնի։ Սպասում ենք ձեր արձագանքներին Երակի WFRF.am կամ 060 50 33 17 Հայաստանում 818-590-40-50 Միացյալ Նահանգներում։ Առողջ ու երջանիկ երեկա, հանդիպենք, ցտեսություն։ Կիսաբաց լուսամուտների YouTube-ի ալիքը շարունակում է աշխատել ձեզ համար։ Բաց թողնված թողարկումները դիտեք այստեղ, եթե դեռ բաժանորդագրված չեք ալիքին, ապա սեղմեք այս կոճակը։